Ferona Pashpanutyan Nakhararutyan het hamagortsaktsogh razmartyunaberakan ankerutyunnerits mekn e. Kazmavorvelov 2005 tvakanin aktiv gortsuneutyun skses tsavalel 2008-its. Skzbum zbaghvum er miayn zenk zinamaterki veranorokmamb, hetagayum artadrutyamb. Zhamanaki entatskum er online-ets artadrvogh zinamaterki tesakanin. Arachine yel esa elektrakan patich votsavarishnere nakhatesvats e PG-in e usunavarjakan. Գրակոչների համար նաև օգտագործվում է PG-15P դուրս նետող լիցքի համար որպես պատիճ բոցավարիչ PMP-1-ից են գրակում դրանք այդ գրակոչները PG-15 գրակոչները Ընկերության արտադրատեսակները բազմաթիվ են՝ տարբեր նշանակության եւ բնութագրերի։ Նախագծող ճարտարագետ Սիմոնյանը ցուցադրում է այն, ինչ կարելի է եւ ներառված է այս տարվա արտադրական պլանում։ Մենք այս տեսակի զինամթերքի պատվեր PG-7 իներտ մարտագլխիկով որը նախատեսված է ուսումնավարժական կրակոցների համար։ Այսինքն զինվորները կրակելով սրանք սովորում են ճիշտ նշանառությամբ կրակել, ընտելանալ կրակոցին, ձայնին եւ այլն։ Հակատանկային նռնակը թեև ուսումնական է, սակայն իր բնութագրերով, քաշով, ծանրության կենտրոնով, թռիչքային հատկություններով լիովին համապատասխանում է մարտականին, միայն մարտագլխիկն է իներտ։ Համրացվում է մեկնարկային լիցքը տեղադրվում է նռնական հետի մեջ եւ գրակվում է։ Այստեղ փորձարարական կոնստրուկտորական մշակումները չեն ընդհատվում։ Դրանց արդյունքում ստեղծվում են նոր արտադրատեսակներ, փորձարկվում պատվերի եւ անհրաժեշտության դեպքում դրվում արտադրության։ Օրինակ, ընկերությունում մշակվել է անօթաչու եւ հեռահար կառավարման սարքերի համար զինամթերք, որը ցանկացած պահի կարող է իջեցվել սերիական արտադրության։ Օրինակ, սա կապսուլ է, հա, պատիճ փոցավարիչ է, որը արդեն ռետանո արկերի համար է նախատեսված։ Տանկերի համար նախատեսված դինամիկ պաշտպանության սալիկներ են, որոնց ֆունկցիան կարող է նրանալ, որ կումուլատիվ կրակոցի դեպքում կումուլացիան ջարդում է, այսինքն ֆոկուսավորված, երբ որ պայթուցիկ ճառագայթ ընկնում է, բացում է նրան։ Տեղադրում են տանկերի վրա նախատեսված հատուկ բնիկների մեջ